гишерн ունի ամեն բանի թույլտվություն, իսկ ես չունեմ։ Ու ջնջում եմ էլեկտրական լամպագրի այն խորհուրդը, թե Շահավետ հուսադու է փողը պահել դրամարկղում։ Փող ունենամ, կհասկանամ, առանց և այդ լամպագրի։ Ու բացում եմ փակ դռները գիշերային խանութների։ Ընդամենը հարկավոր է ծխելու բան։ Որ կուզեի ինձ վաճառեր այն աղջիկը, որի աչքերն ուներ ինչ-որ անորոշ գույն, որի անունն անհայտ է ինձ, որի սիրտը փակ է իմ դեմ, ինչպես խանութն այս լեփլեցուն, և ինչ ճաշակ ունի արդյոք, ես չգիտեմ, բայց կուզեի, շատ կուզեի, որ նա սիրել կարողանար, որ նա սիրել կարողանար նաև տգեղ տղամարդու։ Գիշերն ունի ամեն բանի թույլտվություն, իսկ ես չունեմ։ Եվ ասում եմ այն խոսքերը, որ երբևէ չէի կարող ասել կյանքում։ Բաց եմ անում և արգելված հայոյական բառերն ամեն իրենց թակում պոեզիայով, որ կուտակվել է դարեդար։ Ներս եմ մտնում այն դռներից, որ միշտ փակ են եղել իմ դեմ, ու միշտ բաց են նրանց առաջ, որոնց եղածն ու չեղածը ես լավ գիտեմ։ Բայց չեմ ասի նաև այսօր, այսօր, երբ ես կարծես ունեմ թույլտվություն, ներս եմ մտնում և խոսքերից այն իրավունքն եմ ես տալիս, որ կինն ունի։ Երբ այդ կինը ոչ թե արդեն էլ չի սիրում իր ամուսնուն, այլև շատ-շատ լավ է հասկացել, թե չի սիրում ինչի համար։ Այն կինը, որ գիտի մի բան, և չգիտի ևս մի բան, նա չգիտի, որ աշխարում կարելի ապրել նաև առանց սիրո, և լավ գիտի, որ երբևէ ինչ է լինի ու չլինի, անկարող է դավաճանել։ Գիշերն ունի ամեն բանի թույլտվություն, իսկ ես չունեմ։